Այս օրը ինչպես որ գիտեք, դոներուն դոնն է, հոգեկալուստը մեն դեգոստեն գդոնենք մենք այսօր, եւ հետաքրքրական բանը որ գուզեմ քեզ իսել այսօր, մենք դարվա ընթացքին երկու կարևոր դոներ ունենք, որ գդոնենք մեն դեգոստեն առաջ. Ձնունդը եւ հարությունը։ Փառավոր երբով գդոնենք եւ պետք է որ դոնենք եւ ուրախ կլանք եւ փառավորենք դերը։ Իդեականության մեջ այդ երկու դոները, որ մենք գդոնենք այսօր 21-րդ տարու մեջ, անցյալին բադահած բատմական իրական թեփքեր են։ Անոնք անկանալ պիտի գրկնվին։ Դարձյալ Հիսուսը պիտի զնի։ Ոչ։ Դարձյալ հալություն պիտի առնի։ Ոչ։ Բայց հետաքրքրականը, որ մենք որ բենդեգոստեն գդոնենք, այո, անցյալին առաջին տարու մեջ բատմական թեփք մներ, դեղի ունեցավ այդ փորձառությունը, հետաքրքրականը, որ այս դոնը մյուս երկու դոներեն զադորոշող փանը, որ գերկնվի հաջախ։ Դարբեր ծևերով, դարբեր խորությամբ, դարբեր փորձառություններով։ Այսօր այդ նույն փորձառությունը, այդ բենդեգոստեն, այդ հոգեկալուստը, դարձյալ այսօր գրնագրկնվի, գրնաբադահի, այո, հայերը վրա քանի դոգոսով գրկնվի, հայերը 1000 գսեմ ես, հայերը 1000 գրնա նույնը գրկնվի, դերոջը հոգին նույնն է։ Երոջ հոգին նույնն է, երբ որ գտեսնե այդ նույն պայմանները քո են գործե։ Մենք երեք առնվազն երեք պայմաններ հիշեցինք անցյալ օրերուն Սուրբ Հոգով լեցելու։ Եիշեք, չէ՞։ Ինչ են։ Ձարավ, զղջում, այո, եւ հանցնվիլ, բրավո։ Շատ աշխատասեր աշակերտներ եք, շատ լավ սորված եք ձեր տասը, բրավո։ Հալելույա։ Մենք պատկանեն վերջ դարձյալ երկրպագության բահ պիտի ունենանք եւ աղոթքի բահ պիտի ունենանք եւ պիտի ակնկալենք, որ Տերոջ հոգին գործի մեր մեջը։ Դարիները եւեր ես Եզեկիել մարգարեությունը, որ գգարտամ այս կանդարի եւ որ հավատացյալ եմ, վերջերս գարջ ժամանակ առաջ ուշադրությունս կարևոր ճշմարտությունը գրավեց, գուզեմ ադիկ այսօր ձեզ հետ բաժնեցին։ Եզեկիել մարգարեության մեջ երկու կարևոր դեսիրտներ կան, հայտնություններ կան, առնվազն երկու հատ, որոնց մասին պիտի խոսեմ այսօր։ Շատ անգամ ամեն մեկ հայտնություն, ամեն մեկ այդ թեպքը ես զատ-զատ կառնեի։ Բայց անցնող օրերուն գալիս է դեռ ուշադրությունս դարձուց եւ ասեմ, որ այս երկուքը կովկովիտ իր։ Միասին դիդե։ Եվ ասկսա դիդել այդ երկու թեպքերը կովկովի եւ միասին։ Եվ դեսա թե հադուկ բատկամ ունի երկուքը, երբ որ միասին գտնենք կովկովի։ Եվ ինձ համար անշուշտ անոնց հերթականությունն էր։ Մեկը մյուսեն հադուկ կերվով, հադուկ նպատակամը մեկը մյուսեն առաջ գրված էր, մեկը մյուսեն վերջ գրված էր։ Այսօր ինչ որ սորվեցա, անոր մասին պիտի խոսին ձեզ հետ։ Գրնալ հին հավատացյալներուն համար, ինչ որ պիտի խոսիմ այսօր, գրնալ նորություն չէ։ Ինչ որ ասինք նախաբես այս տարի նորությունը, որ մեր հոգեկալստական աուտաժողովներուն, որ ըրինք հետևյալն էր, մենք սկսանք այս տարի երկու նյութ առնել, երկու խորհրդածություն։ Ուրեմն եղբայրներս խնդրեցի, որ Սուրբ Հոգին բդուղին մասին խոսին, ամեն մեկ օր մեկ հատկության մասին։ Եվ անիկա ուղված լահին հավատացյալներուն, եւ ես ալ երկրորդ խորհրդածությունը, գարշ խորհրդածությունը կփոխանցեի նորեկ հավատացյալներուն։ Կգարձեմ, որ այսօրվա նույթն ալ թերևս ավելի նորեկ հավատացյալներուն ուղված է։ Ուրեմն, առաջին հայտնությունը, որ մենք կտեսնենք, արձանագրված է Եզեկիել 37-ի մեջ։ Մեկը գիտե Եզեկիել 37-ի մեջ ինչ արձանագրված է, ինչ է նույթը։ Չորցած ոսկորներ, այո, հին հավատացյալները գիտեն, չորցած ոսկորները։ Լավ։ Ուրիշ հայտնություն միևս կա, կարևոր հետաքրքրական, շատ գեղեցիկ, որ գտնվի 47-ի մեջ, Եզեկիել 47-ի մեջ։ Հոն ինչի մասին կխոսի։ Այո, համարձակը ասեք, ճիշտ է։ Այո, այո, դաջարեն ելած ճուրերու մասին կխոսի։ Հետաքրքրական են այս երկու թեպքերը։ Եվ եթե պիտի ամփոփենք, այս երկու բարերով գրնանք ամփոփել ոսկորներ եւ ճուրեր։ Ուրեմն բատկամ այսօր մեզի ոսկորներեն եւ ճուրերեն պիտի քան։ Ոսկորներեն բատկամ լսած ես նախավես, այսօր պիտի լսես։ Իրականության մեջ, եթե մենք երթանք, շատ երկար հատված է, չեմ ուզեր բոլորը գարտալ, որպեսզի ժամանակը շահենք,
Peranatsioren ampopem ait kluxa. Uremen yepor Ezekiel 37-ın gartan k desnek vor dera markareyin Ezekiel markareyin gdani tashtma ur voskornerov letsuner. Շատ մեծ տիպով ոսկորներ գային եւ այդ ոսկորները ոչ թե միայն տիպով շատ էին, այդ ոսկորները գսե խիստ շորցած էին։ Այսինքն դերևս ամիսներ, դարիներ անցած էր այդ ոսկորներուն վրան մերնելուն եւ այլևս այնքան որ արև դեսած է, այնքան որ օրեր անցած է, այլևս չորցած էին։ Ոչ միս մնացած է վրան, ոչ հոգի մնացած է եւ գենթանանալու արդեն հույսալ չի մնացած։ Այս ոսկորները գտեսնես Եթե մարկարեն դեսավ, իրեն համար ասի գա շատ հստակ բատկեր մներ մահվան, հստակ բատկեր մներ, որ լուծում չգա, բատկեր մներ անհույս վիճակի, բատկեր մներ անգարելության։ Եվ դեր իրեն գսե, որ մարկարեացիր, դիրոչը իշխանությամբ խոսք և հրաման արձակ է, որպեսի ազո հոգին կա և գենթանանան այս ոսկորները։ Այս ոսկորները, որ անգարելի է, մեկը չի գրնար գենթանացնել, բացի ասված, որ ամենագարող է։ Ասված, երբ որ գուզե, կգենթանացնե։ Ասված, երբ որ մարգարեին իշխանություն տվավ և մարգարեացավ, այդ ոսկորները, որ խիստ իվով շատ էին և շատ չորցած էին, անոնք սկսան գենթանանը։ Անշուշտ մի քանի հանքարվանով եղավ և անոնց մեջ հոգի մտավ և գենթանացան և անոնք եղան մեծ փանակը։ Խիստ չորցած էին, խիստ մեծ թիվով ոսկորներ էին, խիստ մեծ թիվով մահեր, այդ խիստ մեծ թիվով մահը մեծ թիվով կյանքի վերածվեցավ։ Եվ մեծ փանակ եղավ Աստուծո հոգին ներկործությամբ, Աստուծո հոգին գենթանացուց այդ մահը։ Աստուծո հոգին, երբ որ կործե, կգենթանացնե, ասե իր մասնակիտությունը։ Եվ այս բատկերը, այս թեպքը թողցեր մտկերում մեջ մնա, մեկ կոմ տրեք, եվ անցնենք երկրորդ թեպքին, երկրորդ թեպքը գխոսի ջուրերու մասին։ Ազո դաջարը, եւ դաջարին սեմին դագեն, գելեր, ջուրեր, քետմը, եւ գխոսեր տեպի հերուդեղեր, եւ ուր որ այդ քետը գհասներ, հոն գենթանություն գլար, կյանք գլար, բժշկություն գլար։ Եվ այդ չուրերը ազո խոսքի մեջ այս հատվածին համացան, Աստծո ներկայությունն է և նաև գներկայացնե Սուրբ Հոգին, գենթանացնող Սուրբ Հոգին։ Եվ հետաքրքրական բաներ են մեկ, երբ որ գիգարտանք այս գլուխը 47-ն, հոն գտեսնենք, որ ազո հրեշտակը գարնե և մարգարեին կկալեցնե տեպի խորերը այդ քեդին մեջ, Եվ որ սկիզբը գմտնա քեդին սկիզբը, գտեսնե որ շատ ցած է այդ քեդին խորունգությունը։ Այսինքն ջուրերը կհասնեն մինչև իր գրունկները, ասենք, կարշաբար եւ գրունկը։ Եվ կշարնագե, քիչ միևս կկալեցնե, եւ այդ ջուրերը ավելի կխորանան եւ կհասնեն տեպի ձունգերը։ Եվ քիչ միևս կկալեցնե, եւ ջուրերը կհասնեն մինչև մեջքը։ Եվ քիչ միևս կկալեցնե չորրորդ խորությունը, Այլևս ջուրերը գծածկեն զինքը, այլևս չեր գրնար քալել ոտկերով եւ հառաչանար։ Ինչ պետք էր ներ, պետք էր որ լողալ, լողալ պետք էր։ Եվ այսալ երկրորդ բացկամն է։ Այս երկու թեպքերը, երբ որ քովքովի գծնենք երկու ճշմարտությունները, մենք կտեսնենք Առաջին դեպքին մեջ բատկամը այն էր, եւ ինչ որ դերը պիտի ըներ, եւ նույն այսով գնե, դարբեր գերբերով։ Առաջին դեպքին մեջ դերը կգենթանացնե մերած հոգիները։ Այդ անաբաշխարը, որ մերած է մեղկերու մեջ։ Երբ որ թարց կունենա, Հիսուսը որպես փրկիչ կընդունի, անիկը կգենթանանա։ Ինչպես կբադահի այս մեկը, ասո Սուրբ Հոգին գուկա եւ իր մեջ կփնագի։ Սուրբ Հոգին երբ որ գուկա իր մեջ կփնագի, գլա նոր ստեղծված, գլա նոր մարդը, հոգեորաբես կգենթանանա։ Առաջ հոգեոր մարզը մեռած էր, եւ հիմա սկսավ հոգեորաբես ապրիլ։ Առաջ հոգեբանական օրեն գաբրեր միայն, ֆիզիկաբես գաբրեր միայն, հիմա նաեւ գաբրի հոգեորաբես։
գրնա դերոջ այդ հաղորդակցիլ, գրնա ազո ցայնը լսել։ Առաջին հանգրվանը շատ կարևոր է, որ անաբաշխարը մերած անձը պետք է որ Հիսուսը որպես փրկիչ ընդունի, որպեսզի գենթանանա։ Եթե որ այո գսե, Հիսուսը որպես փրկիչ կընդունի, Հիսուսի մեղքերը գները, գլվա, եւ այդ բարակային է, որ այդ բահվան մեջ գուկա ազո հոգին եւ իր մեջ կփնագի եւ գսկսի զինքը գենթանացնել։ Եվ այն շուշտ այս ձիրեններս ազո ժողովրդին, հին ուղտի ժողովրդին մասին գսեր, որովև հին ուղտի ժողովրդը մերած էր հոգևորապես, Աստուծո հերու էին, ուրեմն ասված կարողություն ունիմ գսե ես գենթանացնելու, որքան որ ձանրալ ձեր բարակաները, որքան որ դուք անհույս ըլակ, բայց ես կարողություն ունիմ գենթանացնելու։ Առաջին բարական այս է, այսօր մեզ մեզ շադեր Հիսուսը որպես բրգիչ ընդունած են, աբաշխարած են, եւ ինենց մեջ փնագած է Աստծո Սուրբ Հոգին։ Մեզ մեջ շատերում մեջ կա Աստծո Սուրբ Հոգին։ Այսի մեծ շնորհք է, մեծ բադիվ է։ Ոմանք 30 տարի առաջ այս փորձառությունը ապրած են, ոմանք 20 տարի առաջ, ոմանք 5 ամիս առաջ, ոմանք 15 օր առաջ։ Մեծ ծիվով մեր ասկագիսներեն, մեր սիրելիներեն թարց ունեցան եւ ինենց մեջ փնագեցավ Աստծո Սուրբ Հոգին։ Ազո փարք ու դանգասուր համար։ Հալելույա։ Բայց դերը գուզե որ մենք 37-ի մեջ չմնանք։ Դերը գուզե որ մենք փոխադրվինք եւ երթանք եւ ապրինք 47-ն, 30 Եզեկիել 47-ն։ Այսինքն երբ որ մենք այդ դեպքի մեջ գտեսնենք 4 խորություններ, այո, Հիսուս Սուրբ Հոգին կու մեջ փնագեցավ, ճիշտ է։ Փայստուն պետք է որ քալես Սուրբ Հոգինդ։ Ցուն պետք է որ հարաճանաս, երթաս դեպի ավելի խորերը։ Քու հաղորդակցությանը դմես Սուրբ Հոգինդ պետք է երթաս ավելի խորերը։ Ցուն պետք է լաս ավելի մդերմիկ։ Սկիզբը, երբ որ նոր հավատացյալ գլաս, դագավին Սուրբ Հոգով լեցված ես, դագավին ճուրերը մինչև ձունգետ կհասնին, դագավին մինչև մեջ կհասնին, դագավին քու չանկերով շատ բաներ գնես։ Բայց դեր գուզե որ դու խորանաս եւ ճուրերը քեզի ծածկեն, այսինքն գսկսի Սուրբ Հոգին քեզի առաջնորդել, Սուրբ Հոգին քեզի դանիլ, Սուրբ Հոգին գբադե քեզի ամեն գոմեն ճուրերը եւ քեզի գվերցնե եւ գդանի ուր որ ինքը գուզե։ Գիրոջը պապակը քեզի համար այս է։ Դեր գուզե որ հարադեւ գերբոված քեդին մեջ քալես։ Չեմ գիտեր ցուն անցապ ուր հասած ես, առաջին, երկրորդ, երրորդ կամ չորրորդ հանգրվանը գեդին, չեմ գիտեր։ Կուանցած կնես, Սուրբ Հոգին քեզի գրնա հայտնել։ Բայց ուզեմ խոսք մասել հին հավատացյալներուն, որոնք չորրորդ հանգրվանի մեջ են, չորրորդ խորության մեջ են։ Գրնալալ անցյալին 1, 2, 3 անգամներ, քանի անգամներ ցուն Սուրբ Հոգով լեցված ես։ Հաճիս մի մտածեր, որ վերջացավ, ես հասա այլևս։ Չորրորդ հանգրվանը, այո, չորրորդ եւ վերջին հանգրվանն է, բայց հետաքրքրականը գիտեք ինչ է։ Չորրորդ հանգրվանի մեջ չորրորդ հանգրվանը հադակ չունի։ Վերջ չունի։ Անվերջ է։ Գիտեք ինչու։ Որովհետեւ Աստծո անձնավորությունը անվերջ է, infinity։ Անվերջ է։ Չես կնալսել, որ ես ասկան լեցվեցա, վերջացավ, գփավե, ավելին չգա։ Թուն գրնաս դագավին ավելիով լեցվիլ։ Եթե լեցված ես, ավելին գա եւ ավելին գա եւ ավելին գա։ Որքան քու ամաններդ շատցնես, այնքան դերը կարողություն ունի քեզ Սուրբ Հոգով լեցնելու եւ քեզ Սուրբ Հոգով առաջնորդելու։ Անոր համար այսօր բադվերը մեզի հինին եւ նորին, հին հավատացյալին եւ նոր հավատացյալին համար պատվերը մեկ է։ Ինչ է? Լեցվեցեք Սուրբ Հոգիով։ Լեցվեցեք Սուրբ Հոգիովը բազմաթիվ պատվերներուն գողքին պատվեր մնե։ Առաջարկ չէ, ընդդրություն չէ, հրահանգ է պատվերը։ Ինչպես կսե որ քողություն միներ, շնություն միներ, ցուտ մի խոսիր եւ այլն, ասում բադվերներ են, չէ՞։ Ճիշտ նույն մագարտագի, նույն աստիճանի բադվեր է։
Եթե այդ բադվերը չբահես, ոտնագողն ես տուն մեղանչած կլաս, թերացած կլաս Աստծո առջև։ Անոր համար բադվերը ինձ եւ քեզի լեցվիր Սուրբ Հոգիով։ Բայց ուզեմ լեզվական փաստաթուղթ մտալ, եթե հունարեն փրակտին երթանք, կնշանակե շարունակեցեք լեցվիլ Սուրբ Հոգիով։ Կնշանակե շարունակեցեք լեցվիլ Սուրբ Հոգիով։ Ներգա շարունակական է։ Լեցվիր եւ շարունակե լեցվիլ ամեն օր կնշանակե։ Բադվերը այսպես է։ Լեցվիլը մեկ անգամ համար չէ։ Մեկ անգամ թեփք չէ, փորձառություն չէ։ Լեցվիլը միայն հոգեկալուստի օրը չէ։ Լեցվիլը հարադեւ երբով ամեն շրջանի փոր բետկունից լեցունության տուն պետք է որ Սուրբ Հոգիով լեցվիս։ Եվ Սուրբ Հոգիով քալես, ոչ թե միայն լեցվիս, քալես Սուրբ Հոգիով։ Եվ երկու տեսակ, երկու ցևեր կան այս փորձառությունը վայելելու Աստուխոսքին մեջ։ Մենք գիտենք Սուրբ Հոգի փորձառությունը, լեցվելու փորձառությունը, առաջինը վարգանական դեղի գունենա։ Այսինքն մենք դեգոստե օրը գաղութեին հանգարց վարգանին անմիջապես Սուրբ Հոգիով լեցվեցան։ Երբ որ Սուրբ Հոգիով լեցվեցան, այդ բահվան մեջ, այդ ագնթարթիմ մեջ, այդ բարակային իրենց սրդերում մեջ այդ ուրախությունը սկացին, այդ խաղաղությունը սկացին, դերևս լեզուներ խոսեցան, մարգարեություն ուրին, մեկը լացավ, մեկը փամը սկաց եւ դարբեր փորձառություններ ապրեցան։ Զորություն արին Հիսուսը կարուզելու։ Այսի առաջին փորձառությունն է։ Սուրբ Հոգիով մենք երբեմն կարելի է որ լեցվինք վարգանական, անմիջապես այս բահվան մեջ, գաղութենք եւ գլեցվինք։ Իսկ երկրորդ փորձառությունը աստիճանաբար եղող լեցունությունն է։ Մենք գսկսենք լեցվիլ եւ գշարունակենք լեցվիլ։ Եվ որքան ադեն որ մենք կհանձնվենք Սուրբ Հոգին եւ ենթարկվենք իր ցայնին, ավելիով գլեցվենք եւ ավելիով գլեցվենք եւ ավելիով գլեցվենք։ Աստիճանաբար եւ հարադեւ երբով եղող լեցունությունն է։ Աբուրգից կգիտանք որ մենք աստիճանաբար գլեցվենք, լեցվեցանք եւ գլեցվենք աստիճանաբար։ Մենք երեք թուղթերը որ բաժնեցինք, հոն հիշեցինք Տուխտին վրան ծրած եմ, առնվազն 15 նշաններ, հատկանիշներ Սուրբ Հոգիով լեցված անձին։ Եթե մեկը Սուրբ Հոգիով լեցված է, առնվազն այս 15 հատկանիշները իր յանքի մեջ Երևան գելեն, քիչ կամ շատ։ Եվ միշտ հիշեցեք, որ մենք գրնանք Սուրբ Հոգիով լեցվիլ, առնվազն այս 3 պայմանները կատարելով։ Ձարավ, զղջում, անսնվիլ։ Ձարավ, այսինքն զորավոր փափակ։ Որքան քո փափակը զորավոր է լա, այնքան թուն գրնա Սուրբ Հոգիով լեցվիլ։ Քո զղջումդ, խոստովանությունդ, որքան բծախնդիր է լա, մանա գրգիտ, նույնիսկ եթե սխալ փամը ասածես, փարմը ասածես, երբ որ խոստովանիս, Զղջած եմ աշխարհիցդ մեղքեն ավելի գլեցվիս։ Եվ որքան ցուն առանց վերաբահության, առանց սագարգելու, առանց քուջաշագիտ եւ դրամապանությանց երթալու գհանցնվի Սուրբ Հոգին ցայնին, վստահ հլալետ վերջի ցայնին անշուշտ։ Եվ որ գենթարգվիս այդ բարակային ցուն շատ գլեցվիս։ Այս մեգը, այս երեք քայլերը մենք ամեն օր գրնանգնել։ Ամեն անգամ որ գալիք կսկաս, ցուն այս մեգը գրնասնել։ Այս մեգը նել քու բարդականությունը դե։ Բայց լեցնելը Սուրբ Հոգին բարդականությունն է։ Մենք մեր ներիքը ընենք եւ արիցը դանք իրավունքը դանք Սուրբ Հոգին, որ ինքը թող լեցնե մեզ ինչպես որ է։ Ինչպես որ ինքը գուզե։ Վարգանական գլեցնե, աստիճանաբար գլեցնե, որոշումը իրն է։ Հիմա արիցը դիդամ Իղբոր որովհետեւ մեզի առաջնորդ է երկրպագության երկերու մեջ եւ սկսենք ավելի խորասուզվել իր ներկայությանը մեջ եւ վերջը Սուրբ Հոգիով լեցվելու հադուկ աղոթ պիտենք բայց որովհետեւ մենք ավելի մոդենակ դիրոջը ավելի արիտ ունենանք այս երեք պայմաններ ընելու երկրպագության երկերով մոդենանք եւ պատրաստվենք
Որքան այս երկերը որ պիտի երկենք, որքան աղոթքը որ պիտի ունենք, թուն գեցունացած աղոթես եւ երկես, սրդանց, այնքան կու այս աղոթքը իր փապակը պիտի պատասխանվի։ Քախնիկ ասե, երբ որ թուն աղոթքը կփաշտացնես, սրդանց, ուզենը գարջ աղոթ թողնա, երբ որ սրդանց կաղոթես, գեցունացած կաղոթես, այդ աղոտ կլսվելու դոգոսը շատ բարձր է։ Ամեն։ Հրամեղ, բայց։